նորմալ է, պատերը կատարած են։ Քեզ ոչ ոք չտեսա։ Չէ։ Քաշման աննասուն։ Ես հղի եմ։ Ինչ։ Սոնա հենց հիմա շտապ արի հիվանդանոց։ Ինչ ա եղել մամայիս։ Մամայիս հետ ամեն ինչ նորմալ է։ Մտաս, քեզ ինչքան է պետք, որ բերանդ փակ պահես։ Գներեք, ինձ խնդրում եմ, գներեք, ես ուղղակի շտապում էի։ Ոչինչ, ամեն ինչ նորմալ է։ Հա, բժիշկ, ինչ կասես։ Տղես կկարենա այս ջահեջի մեջից ազատվի։ Նարկոկախվածությունից ազատվելը այդքան էլ հեշտ գործ չի։ Դա երկարատև պրոցես է։ Ոմանք կարողանում են հաղթահարել, ոմանք էլ այդպես չեն կարողանում։ Բայց հավատացեք, մենք ամեն ինչ անում ենք, որ Բակուրին բուժենք։ Բժիշկ, հասկացի։ Բակուրը իմ միակ տղեն է։ Հասկանում եմ, Բժիշկ, ես ես կյանքում բացի Բակուրից ուրիշ ոչ մեկին չունեմ։ Ու ես ամեն ինչի պատրաստ եմ, որ ինքը այդ անտերից ազատվի։ հավատացեք, պարոն Ամիրբեկյան, ես փորձում եմ ամեն ինչ անել։ Տարօրինակ է, որ Սոնան աշխատանքի չի եկել։ Տնես ինչ ա եղել։ Չեմ կարծում, որ Սոնայի բացակայությունը համալսարանի հետ է կապված։ Ես Սոնային բացահայտ հասկացրեցի, որ ուսման հետ առնչվող ցանկացած հարց իր լուծումը կունենա ու գործի հետ խնդրեմ չի լինի։ Չէ։ Հաստատ ինչ-որ բան է պատահել։ Ախր ես ինձ ճիշտ չպահեցի։ Ես իրավունք չունեի ինձ առաջի օրը տենց բան անեի։ Ես էլ չհասկացա հետս ինչ կատարվեց։ Թե ինչի ուզեցի համբուրել Սոնային։ Իսկ եթե հենց դրանից ան եղած է։ Սոնը շատ նրբանկատ է։ Ու եթե ուրիշ ինչ-որ բան լիներ, ինքը ինձ տեղյակ կպահեր։ Չէ, հաստատ Սոնան եղացել է, հաստատ։ Աստված միշտ դժվար է վերջնական որոշում կայացնելը։ Ինչքանով էր ճիշտ փոխնակ մորօգնությանը դիմելը։ Ինչի համար այս շտապողականությունը։ Ախր ես զգում եմ, որ Էլենն էլ այդ քայլին պատրաստ չի։ Հաստատ Էլենին մերն է համոզել։ Ախ, ինչ դժվար է կողմնորոշվելը։ Չեմ հասկանում ինչ է կատարվում այդպես, ինչ։ Քանի տարեկան էր։ Մտեք։ Բարև ձեզ։ Լավ, ես կզբաղվեմ այդ հարցով, խնդիր չկա։ Բժիշկ Սեմերջյանը դուք եք։ Հա, Սեմերջյանը ես եմ։ Ինձ հենց դուք եք պետք։ Ես։ Դու համոզված ես, աղջիկ ջան։ Համոզված եմ։ Չէ, ինձ թվում է դու ինչ-որ բան խառնել ես։ Դու մտնելուց առաջ դրան ցուցանակին կարդացել ես, թե ում մոտ ես մտնում։ Կարդացել եմ։ Անունդ ի՞նչ է։ Սոնա։
Սոնա ջան, ես փոխնակ մայրերի հարցերով եմ զբաղվում։ Ու ինձ թվում է, որ դու ուղղակի կաբինետն ես շփոթել։ Չէ, ես ոչ մի բան չեմ շփոթել։ Ես գիտեմ դուք ով եք ու հենց ձեզ մոտ եմ եկել։ Լավ, մոտեցի։ Նստի։ Լսում եմ ձեզ։ Ինձ ասացին, որ ես ձեզ կարող եմ դիմել, ու դուք կարող եք ինձ օգնել։ Լսում եմ։ Ես ուզում եմ փոխնակ մայր դառնալ։ Փոխնակ մայր։ Այո։ Աղջիկ ջան, իսկ դու գիտես դա ինչ է նշանակում։ Գիտեմ։ Կասկածում եմ։ Չէ, ես հաստատ գիտեմ։ Փոխնակ մայրերը երեխա են ունենում այն կանանց համար, ովքեր բնական ճանապարհով չեն կարողանում երեխա ունենալ։ Ճիշտ ես, բայց ես չեմ հասկանում, թե քո տարիքում ինչին է պետք փոխնակ մայր դառնալը։ Հայդե դու չափահաս ես։ Ինձ դա շատ է պետք։ Հավատացեք, շատ է պետք։ Հələ ասա տեսնեմ ինչ է եղել։ Ինչ ես որոշել նման քայլի դիմել։ Ես ուրիշ ելք չունեմ։ Ինձ շատ մեծ գումար է պետք։ Ու շատ շտապ։ Խնդրում եմ օգնեք ինձ։ Աստված իմ, մարդուն ես կյանքում ինչքան քիչ բան է պետք, երջանիկ լինելու համար։ Երբ դու փոքր էիր, դու էլ էիր սիրում դրսում խաղալ։ Բարև մամ ջան։ Բարև բալես։ Որ մի օր քեզ դուրս չէի տանում, լաց էիր լինում։ Պապատ երբեք ժամանակ չուներ քո հետ զբոսնելու։ Իհարկե այն ժամանակ սենց խաղահրապարակներ չկար։ Կար են ինչ որ կար։ Բայց ես երջանիկ եմ։ Երջանիկ է, երբ առաջին քայլերը տեիր անում։ Այսօրվա պես հիշում եմ։ Թաթիկդ բռնած, տոտիկ քայլում էիր ու ծիծաղում։ Մամ, ասա բալես։ իսկ ես փոքր ժամանակ չարաճճություններ անում էի։ Անում էիր, իհարկե անում էիր։ Որ դուրս էին գնում, հետո տուն չէիր ուզում գնալ։ Ինչքան էլ խաղայր, մեկը քո համար քիչ էր։ Ես ինձ այդ տարիքում չեմ հիշում։ Փաստորեն բարդ երեխա եմ եղել։ Էլեն ջան, չէ, բարդ չէիր։ Ուղղակի ես միշտ նեղվել եմ, որ դու լաց ես եղել։ Մամ ջանի, Հա բալես։ ես հիմա էլ քո կարիքն ունեմ։ Ում չգիտեմ հետս ինչ ա կատարվում։ Էլեն։ Բալես, ես միշտ քո կողքին եմ։ Ես թույլ չեմ տա, որ դու նեղվես։ Մամ, այսօր
Ես ու Արամը գնացինք փոխնակ մոր հարցերով զբաղվող բժշկի մոտ։ Հա, մամ ջան։ Ես էլ Արամն էլ ուզում ենք երեխա ունենալ։ Ու մենք հաստատ կդիմենք փոխնակ մոր օգնությանը։ Ես չգիտեմ ինչ ասեմ։ Ես իմ պրակտիկայում առաջին դեպքն է, որ ես դժվարանում եմ ինչ-որ բան ասել։ Խնդրում եմ օգնեք ինձ։ Ինձ այդ գումարը շատ է պետք։ Մեր իրականության մեջ բոլորին էլ գումար հարկավոր է, բայց դա չի նշանակում, որ նման քայլի պետք է դիմես։ Սոնա ջան, ախր դու լրիվ երեխա ես։ Ես երեխա չեմ, հասկացեք։ Խնդրում եմ հավատացեք, ես գիտակցելով եմ այդ քայլին գնում։ Այդ մենակ բառեր են։ Այդ քայլին դիմում են հասուն կանայք, այն էլ 1000-ից մեկը։ Սոնաս ուր է։ Ես հիմա ձեզ բուժող բժշկին կկանչեմ, լավ։ Ամիր Բեկյան ջան, լավ լուր ունեմ։ Յա։ Ինչ կա, ասա տնամ։ Ապրանքից ամարյա բան չի մնացել։ Լուրջ ես ասում։ Էդ երբ նաղդիր։ Դե հելան հենցա, որ չեմ հասցրել լրիվ նաղդեմ, բայց դաբրոն արդեն ստացել եմ։ Այդ տղերքը ուզում են, որ վեկալեն համարյա սաղպարտյան վեկալում են։ Ստեղ մենակ մի հատ մոմենտ կա, մնում եմ այդ դու հետները հանդիպես ու գարանտ կանգնես։ Ոնց թե ես այդ տնը հանդիպեմ, արա։ Արա քյար։ Քեզ քանի անգամ ասացի, որ իմ անունը այս գործի մեջ չպետք է հոլովվի։ Դե Ամիր Բեկյան ջան, այդ տղերքը ասին, որ մեկը պետք է գարանտ կանգնի։ Դու էլ կային էիր։ Ես։ Հա, դու ինչ կլներ որ։ Ես չեմ կարող կանգնեմ։ Արա ինչի չես կարա, հա? Ինչի չես կարա։ Հողերը ստանալուց լավ էլ կարում ես, գարանտ կանգնելուց չես կարում, հա? Դե ախր պետք է հեչ իմ խելքի բանը չի, Ամիր Բեկյան։ Ասի սրա ինչ չի հետաքրքրում։ Ոնց ուզում ես այդ գործը գլուխ կբերես։ Չեմ կարող ես։ Ինչի արա, ինչի։ Չեմ կարող Ամիր Բեկյան ջան, բա որ հանգարց մի բան անես չլինի, բա որ հանգարց մի բան նիտո գնա։ Ես դրա տակից ոնց դուրս գամ։ Բայց ես ոնց եմ ամեն ինչ տակից դուրս գալի, հա։ Ոնց։ Դե դու ես ախր Ամիր Բեկյան ջան, դու լրիվ ուրիշ ես, է։ Դու էլ ուրիշ եղի արա։ Շիստորկի պես հրամանը ստանալուց հոստեն դե չպետք է վազես։ Կոնկրետ գործ արա, գործ։ Ու այս գործը վեկալելուց պատասխանատվությունն էլ հետը պետք է վեկալե իր սրապ։ Այլ ոչ թե Ամիր Բեկյանն անի, դուք էլ կողքից օգտվեք էլի։ Դե ախր բաներ կա, որ ամեն մարդու բան չի էլի, Ամիր Բեկյան, էդի հեչիմը չի էլի, ես չեմ կարող դրա տակից դուրս գամ։ Դու բայ տուտուց։ Ինչ ես եկես դե գլուխդ գովում, հա։ Գլուխ գիտես մենակ որ մարդը պետք է գովա։ Այն մարդը որ վիզա դնում, որ ուպորնի միջև վերջեթում է ու դաբից է ալում իր ուզածին։ Ճոգիր, այդտենց բաներ կա։ Կարոջի սենց, գնում գցում բռնում ես, տենում ես ինչ ես անում։ Կամ այս գործի մեջ իմ անունը չի հոլովում, կամ էլ դու սրա։ Հետո մեզ մոյկա մաշինա լվալու, ճոգիր։ Davay, beyler, ganatsın. Չեմ կարա, իմ գործը չի, բավոր սենց հլնի։ Զարայի հարցը համարենք փակված։ Շախ։ Եթե իհարկե Ամիր Բեկյանը ուրիշ ինչ-որ մի անակնկալ չմտածի։ Ինչ ես անել, ինչ։ Ավետը ճիշտ էր,
Այդ բերթի գլուչնիկը ամեն ինչին թունակ է։ Նա էլի կուզի փող, կորզի։ Հաստատ։ Բայց մենք էլ էշիական ջուն քնած չենք, մի բան կմտածենք, շախ։ Յա։ Ես ոնց որ թե մատա։ Մատա։ Աշխարհի օրենքն է։ Դու չուտես, քեզ կուտեն։ Արսեն Բաբկենիչ, Գայա Ալեքսանդրովնային են հարցնում։ Ո՞վ է։ Ասեց քնիչը, ինչ անում։ Քնիչ։ Ներս հրավիր։ Կուղեկցես հյուրասենյակ։ Ես հիմա կգամ։ Արսեն Բաբկենիչը հիմա գտա։ Նստեք խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Պարոն Ռուշանյան, բարև ձեզ։ Բարև։ Հատուկ քննչական ծառայության քննիչ Երանոսյան։ Ուրախ եմ։ Գայանե Ալեքսանդրի Ռուշանյան, եթե ճիշտ եմ հասկացել ձեր կինը։ Ճիշտ եք հասկացել։ Քննիչ Երանոսյան։ Տիկին Ռուշանյանը տանն է, կարող եմ նրա հետ զրուցել։ Ոչ, կինս տանը չէ։ Իսկ կարելի է իմանալ որտեղ է նա։ Կարծում եմ, որ այս ժամին գործակալությունը կլինի։ Եթե դժվար չի, զանգահարեք։ Ես մի քանի հարց ունեմ տիկին Ռուշանյանի տանում։ Վերջապես դու ու Արամը ճիշտ որոշում եք կայացրել ու կոնկրետ քայլի եք դիմել։ Հա, մամ ջան։ Գնացինք ու նախնական խոսեցինք այսօր։ Ինչ խոսեցիք։ Դե բժիշկն ասեց, որ համ ես, համ Արամը պետք է հոգեբանորեն պատրաստ լինենք։ Դե հարցեր էր տալիս, մենք էլ պատասխանում ենք։ Էլին ջան, ընթացքում ինչ հարց լինի, իմացի, որ ես պատրաստ եմ։ Ես միշտ քո կողքին եմ։ Պապատա։ Հա Արսեն, ասա։ Հեյ, ճայգում եմ, Էլենի հետ նստած եմ։ Ինչ? Ով ա եկել։ Քննիչը։ Լավ հասկացա։ Հա, հասկացա, հենց հիմա գալիս եմ։ Լավ։ Մամ, ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ոնց թե ոչ մի բան, ինչ էր ասում պապան։ Մամ, ինչ քննիչ ա տուն եկել։ Էլեն, Դավիթին պիտի որ հիշես, քո հարսանիքին կար։ Գործակալության Դավիթը։ Հա, մամ, հիշեցի Դավիթին։ Ինչ ա եղել Դավիթին։ Մամ։ Սպանել են Դավիթին, Էլեն։ Ոնց թե սպանել են։ Ով։ Հենց դրա համար էլ պապա զանգել էր։ Քննիչ եկել ա մեր տուն, որ հարցաքննի ինձ։ Մամա, չեմ հասկանում, դու ինչ կապ ունես։ Էլեն ուղղակի երբ Դավիթի վրա կրակեցին, ես կողքը կանգնած էի։ Բալես, ես պիտի գնամ։ Մամ, ես էլ եմ գալիս։ Խնդրում եմ օգնեք ինձ։ Ինձ այդ գումարը շատ ա պետք։ Չեմ կարող օգնել։
Բայց ինչի։ Սոնա ջան, ես չգիտեմ թե ով է քեզ այդ խորհուրդը տվել, բայց այդ հիմարությունը մտքից թանի։ Քո տարիքի աղջնակները նման բաների մասին չպետք է մտածեն։ Հասկանում եմ, կյանքում լինում են դժվար պահեր։ Երբեմն թվում է թե ելք չկա, բայց գումարի համար դիմել նման քայլի, այն էլ քո տարիքում, կներես, բայց ես էլ չեմ ասում, որ օրենքով դա արգելվում է։ Լավ, ես ինչ անեմ։ Վերցրու։ Շնորհակալ եմ։ Սոնա ջան, փոխնակ մայրը դոնորի նման բան է։ Ուստեղ մենակ գումար վաստակելու խնդիրը չի, հավատա ինձ։ Փոխնակ մայրը պետք է կարողանա առաջին հերթին հոգեբանական արգելքները հաղթահարել։ Իսկ դա հավատա ինձ հեշտ չի։ Խնդրում եմ, հավատացեք, ես ամեն ինչի պատրաստ եմ։ Ես ամեն ինչ կանեմ, ինչ ասեք կանեմ, խնդրում եմ, օգնեք ինձ։ Վերջ, էլ ոչինչ չենք խոսում, թեման փակված է։ Սոնա, դու ավելի լավ կլիներ, միտեղ ընդունվեիր, ուսում ստանայիր։ Լսի, կարող է ուսման վարձի հետ խնդիրներ ունես։ Չէ։ Մի խոսքով մտքից թանի, ոչ ոք այդ քայլի չի գնա։ Թեկուզ այն պարզ պատճառով, որ քո պարագայում դա օրենքով արգելվում է։ Ուրեմն մերժում եք։ Իհարկե մերժում եմ։ Կներեք։ Տենասով այս մի բուռ երեխու գլուխը սենց հիմարություն մցրել։ Ինչ անեմ, մամ։ Միակ հույսս էս էր։ Մերժեցի։ Ես քեզ հիմա ոնց օգնեմ, մամ։ Ոնց։ Ալա, լսում եմ։ Բարև Սոնա, ամեն ինչ նորմալ, հա? Բարև ձեզ, Արամ Ավետիչ։ Ես… Սոնա, ինչ ա եղել։ Արամ Ավետիչ, կներեք ինձ, կներեք, որ աշխատանքի չեմ եղել, ուղղակի մի քիչ վատ առողջ եմ։ Լավ, բան չկա, Սոնա, ես ուղղակի ուզում եի համոզվել, որ ոչ մի լուրջ բան չի պատահել։ Այսօր կարաս աշխատանքի չգաս։ Շնորհակալ եմ։ Բայց աշխատի շուտ լավ անաս։ Լավ։ Լավ, Արամ Ավետիչ։ Դե միջ հանդիպում։ Քեզ առողջություն եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ես Արամ Ավետիչի վստահությունը չարաշահելու իրավունք չունեմ։ Չի կարելի ժամանակ կորցնել։ Պետք է ուրիշ տարբերակ մտածել։ Գերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից 3 համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեապոլիտանական հավաքածուին։
Հայաստանում ոչ մի լուրջ բան չկար։ Հանը շուտ ապակի ունի։ Բարև Լյով ջան։ Բարև Արամ ջան, ո՞նց ես։ Լավ, դու։ Դեռ չգիտեմ։ Արամ հետդ խոսալու բան ունեմ։ Լյով կարանք գործից հետո հանդիպենք։ Չէ, շտապա, եթե կարաս հիմա հանդիպենք։ Ինչ ա եղել Լյով։ Կգամ կասեմ, դու կլինիկայում ես, չէ։ Հա։ Հիմա գալիս եմ։ Լյով։ Լյով։ Աստորեն սպանված Դավիթ Սեթրակյանը ձեր գործակալության ղեկավարն էր։ Այո, Դավիթն էր ղեկավարում գործակալությունը։ Իսկ ինչ հարաբերությունների մեջ եք նրա հետ։ Սովորական, գործնական։ Իսկ ինչ հարցով էր նա մեկնել Միացյալ Նահանգներ։ Աշխատանքի բնույթը այնպիսին էր, որ Դավիթը հաճախ էր մեկնում գործուղման։ Աստորեն դուք սպանվածի հետ բացի գործնական հարաբերություններից ուրիշ կապ չեք ունեցել։ Ես ինչ եք ասում, քննիչ Երանոսյան։ Պարոն Ռոշանյան, ուղղակի ես ուզում եմ պարզել, թե ինչի էր ձեր կինը գիշերով մեկնել օդանավակայան։ Ես ուղղակի ես գնացել էի, որովհետև Որովհետև այդ Դավիթ Կոչեցյալը իր քաշից ավելի փող էր կերել։ Խոսա գա, խոսա, ինչի չես խոսում։ Երբ ես աուդիտ անցկացրեցի, պարզվեց, որ Դավիթը տարիների ընթացքում մեզ խաբել է եւ գումարներ է գրպանել։ Այսինքն դուք օդանավակայան եք գնացել, որպեսզի րոպեներ առաջ պարզեք այդ խնդիրը։ Դե այո, այդպես է ստացվում։ Ես ուղղակի գնացել էի, ես ուզում էի Դավիթի աչքերի մեջ նայել։ Պարզ է։ Հիմա դուք եք ղեկավարում գործակալությունը։ Այո։ Ես իհարկե գոհ էի Դավիթի աշխատանքից, մինչև որ այս ամեն ինչը պարզվեց։ Լսի Երանոսյան։ Միայն մի մարդ կար, որ շահագրգռված էր Դավիթի մահով։ Դա Սաշան է։ Ներողություն։ Ալեքսանդր Փանոսյանը մեր գործակալության գլխավոր մենեջերն է։ Աստորեն օդանավակայան հենց Փանոսյանի հետ եք մեկնել։ Դե այո, մենք միասին ենք գնացել։ Ես ավելի պարզ ասեմ Երանոսյանը։ Դավիթն ու Սաշան ինչ որ արել են միասին են արել։ Այդ փողերը իրանք իրար հետ են կերել։ Ճիշտ է, Սաշան միայն կատարող էր։ Հասկանում եք։ Հասկանում եմ։ Ամբողջ պատասխանատվությունը Դավիթի վրա էր։ Բայց եթե Դավիթը խաղաքարտերը բացեր, այդ արանքում Սաշան էր տուժելու։ Իսկ դա նրան ձեռ չէր տալիս։ Պարոն Ռոշանյան, դա ընդհանրապես ենթադրություն է։ Պարզ է, իհարկե ենթադրություններ են։ Ասեք, լսում եմ։ Երբ ես պարզեցի, որ մի խոսքով երբ ես այս ամեն ինչը պարզեցի, ես հասկանում եք Դավիթը այդ ընթացքում քաղաքում չէր եւ ես իմ ողջ ջղայնությունս Սաշայի վրա թափեցի, բայց ինքը վախեցած էր, ինքը ահավոր վախեցած էր եւ ես չեմ կարծում, որ ինքը ունակ էր այս ամենը անել, չէ։ Գայա, դու մարդկանց մասին դատում ես այնպես, ինչպես դու կուզեիր տեսնել նրանց, բայց մարդիկ տարբեր են, շատ տարբեր։ Մարդասպանների 90%-ը այդ Սաշայի նման վախկոտ մարդիկ են։ Պարոն Ռոշանյան, հասկացեք, ինձ ստույգ փաստեր են պետք։ Մարդ է սպանվել։
Նման սպանության համար ծանրակշիռ փաստեր են հարկավոր։ Էլ չեմ ասում, որ սպանության ձևը պատժամիջոցի է նման։ Բացահայտ պատժամիջոցի։ Ինչ ես ուզում ասել։ Այս պահին ոչինչ։ Բայց չեմ կարծում, որ գործակալության շարքային մենեջերը նման քայլի կդիմեր իր վերադասի հանդեպ։ Երանոսյան, ես ասում եմ, որ նրանք ինչ արել են, իրար ձեռքի տված են արել։ Այդ փողերը իրանք իրար հետ են կերել։ Իրար հետ։ Ու Դավիթին մեջտեղից հանելը միայն Սաշային էլ ձեռ տալիս։ Միայն։ Խոսի Գայա, խոսի։ Խոսիր։ Պատմիր, թե թափ-տպկով ոնց էր իրար անցել, երբ դու դրան պատին էիր դեմ տվել։ Չէ, Գայ, դու մանրամասը պատմիր, մանրամասը։ Թե չես մարդը արդեն ուրիշ բաներ է մտածում։ Ես ոչ մի բան չեմ մտածում, պարոն Ռուշանյան։ Գայա, խոսա։ Խոսա։ Արսեն ուղեղս չի աշխատում, ահա որ հոգնած եմ։ Ճիշտ է, Երևանյան, մենք ամբողջ գիշեր չենք քնել։ Այս պատմությունը շոկի նման մի բան էր։ Կհասկանաք կարծում եմ։ Կխնդրեի, որ այս հարցաքննությունը մի քիչ հետաձգեինք։ Լավ։ Լիովին մտնում եմ ձեր դրության մեջ։ Ես էլի կայցելեմ ձեզ։ Սիմա։ Ուղեկցիր քննիչին։ Հաջողություն։ Ստեսին ձեզ։ Գայա Ալեքսանդրովնա, չեմ կարող ուշքի գամ։ Էս ոնց սենց եղավ։ Մինչև հիմա ամբողջ մարմնով դողում եմ։ Ես էլ չեմ հասկանում, թե Դավիթի վրա կրակելն ում էր պետք։ Այս պատվիրած սպանությունը, այս հաստատ զակազա։ Դավիթին հիվանդանոց տարան։ Գուցե հնարավոր լինի ինչ-որ բան անել։ Հա, բայց չտեսաք, որ հենց սրտին էին կրակել։ Հետո ինչ, Սաշա։ Չգիտեմ, բայց չեմ կարող ուշքի գամ։ Սաշա, դու հաստատ ոչ մի բան չֆիքսեցիր։ Կոնկրետ ինչ։ Դե չգիտեմ, մեքենայի համար կամ չգիտեմ, կրակողի դեմք ինչ-որ բան։ Չէ, ինչ եք ասում։ Լավ գնանք հիվանդանոց։ Հնարավոր է Դավիթը ուշքի կա ու իրանից ինչ-որ բան կարողանանք իմանալ։ Դավիթը ուշքի չի գա, Գայա Ալեքսանդրովնա։ Մի հատ հավաքի քեզ։ Դու այս վիճակում կարաս մեքենա վարես։ Սիրելի քույրիկը ոնց որ խնդիրներ ունի։ Հաստատ իմ կարիքն էլ կունենա։ Պետք է քույրիկիս կողքը լինեմ։ Հայ։ Գնա հետևի։ Հայդի։ Հայդի, դեպի։ Գիտեք, երիտասարդ, ձեր բախտը բերել է։ Այս պրեպարատը ահավոր դեֆիցիտ պրեպարատ է, բայց կարծեմ միտուկ պետք է ունենանք։ Խնդրեմ, 118,000։ Շնորհակալ եմ։ Ես զանգեմ մի հատ էլ ամեն դեպքում ճշտեմ, լավ։ Իհարկե, զանգահարեք։
Ափո։ Հայք։ Հնարավոր չի։ Սա ինչ որ թյուրիմացություն է։ Բախի փախավ, կարաք ասեք։ Դե երեխա է, վախեցավ փախավ։ Տիկին, ձեր երեխային տեսնող է եղել։ Չեմ հավատում։ Եթե Նարեկիս մասին ասեիք, էլի կհավատայի, բայց Հայկս դա անհնարին բան է, նա ընդունակ չի նման բան անելու։ Հավատացեք տիկին, ես ձեր տղայի ընդունակություններից ավելի տեղյակ եմ։ Չհասկացա։ Ձեզ ասում եմ, Հայկին տեսնող է եղել, իրեն ճանաչել են։ Արանքը ճրեց։ Հա, հիմա ինչ կասեք։ Զար Զարա Զար Սրանք ես վերջը լրիվ շարքից հանելու են։ Կներես, բայց ես պիտի իմ գլխի ջարը տեսնեմ, թե Ջամիլ Բեկյանը իմ հարցերը կլուծի։ Կներես, Զար, բայց ես ուրիշ ընտրություն չունեմ։ Լավ, դու չես հասկանում, որ Կիկից ամեն ինչ սպասելի է։ Ինչ ես դրա ասածները հալած յուղի պես ընդունում։ Արամ չգիտեմ, ես էլ մտածեցի, որ սուտ է խոսում։ Ինձ էլ թվաց, թե ուզում է ինչ-որ կերպ մեր հարաբերությունները վերականգնի, բայց… Լավ, ինչ բայց։ Հաստատ սուտ է ասում։ Խես ես խառնվե իրար։ Ես էլ չէի հավատա, եթե տանտեր թուղթը ցույց տված չլներ, Արամ։ Ինչ թուղթ, լավ։ Դե չգիտեմ, ոնց է կոչվում, ինչ-որ պեչատով ստորագրության թուղթ էր։ Եթե նույնիսկ ինքը այդ թղթից 100 հատ բերի, ես մեկը չեմ հավատա։ Ու նույնը քեզ եմ խորհուրդ տալու։ Չգիտեմ, Արամ, չգիտեմ։ Լավ, կարաս հանգստանաս։ Արամ, դե ոնց հանգստանամ, պատկերացնում ես Կիկին ինձանից հղիացած լինի։ Ճիշտը գիտես որն է։ Որը։ Որ Կիկին բերես իմ մոտ։ Ու այդ ստուգումը մենք ստեղ անենք։ Մտածում ես սուտ է խոսում, Արամ։ Լավ, 100% սուտ է խոսում։ Բախի ես Էլենի հետ կռվել։ Խի չեմ ուզում, որ Կիկին Էլենի հետ ընկերություն անի։ Ես ինչ հիշում եմ այդ աղջիկը, ինչ որ անընդհատ խառը պատմությունների մեջ է։ Լավ, խիմիկ ես բերան բան չէիր ասում։ Լավ, մեղավոր եմ։ Կներես լը։ Հա, պապ։ Հա, լսում եմ, պապ։ Բարը։ Լավ, հասկացա, հեսա կգամ։ Եվ ջան, արի դուրս կանք, հա, պապայի մոտ պտի մտնեմ։ Հա, գնանք։ Դու էլ հանգստացի լով։ Կամ Կիկին բալի տեղ մի դիր, կամ բեր մեր մոտ ստուգենք։ Աստված իմ, ինչ անեմ, որտեղից այդ գումարը գտնեմ։ Մերժեց, բժիշկը չհամաձայնվեց, ասեց, որ ինքը այդ քայլին չի գնա։ Ինչ անեմ։ Չէ, ինչ գնով է լինի, ես այդ գումարը պիտի գտնեմ, բայց ոնց, որտեղից։
Աստվածի մագնիր։ Ինձ ճանապարհ ցույց տուր։ Խնդրում եմ։ Ձեր մայրը ուշք եկեք, կարող գնալ մոտը։ Իրոք, շնորհակալ եմ։ Ինչ-որ բան ա եղել, պապ։ Հա։ Այսօր առավոտ քեռիդ էր զանգել Կանադայից։ Ինչ էր ասում, ոնց են, մաման լավ ա։ Տղա ջան, մամային հիվանդանոց են տարել։ Ոնց հիվանդանոցում ա։ Ինչ ա եղել, պապ։ Չէ, ամեն ինչ կարգին ա։ Քեռիդ ասում ամեն ինչ նորմալ ա, բայց իմ սիրտը մի քիչ անհանգիստ ա, ուզում եմ մի շաբաթով մեկնեմ Կանադա։ Ես էլ եմ գալի։ Դու գալիս ես ինչ անես, տղա ջան։ Ոնց գալիս ես ինչ անես։ Պապ, եթե մաման հիվանդանոցում ա, ուրեմն ամեն ինչ լուրջ ա։ Հա, պետք է վիրահատեն։ Վիրահատեն։ Չես հաստատ գալիս եմ, պապ։ Չէ, դու պետք է Էլենի կողքին մնաս, տղա ջան։ Պապ, Էլենին ոչ մի բան չի լինի, Էլենը թող սպասի։ Լսի, ես քեզ լուրջ մարդու տեղ եմ դնում։ Պապ, ախր։ Ոչ մի ախր, դու մնում ես տեղ չի քննարկվում։ Դու Էլենին անհրաժեշտ ես հիմա։ Դու պետք ես նրան։ Ես կգնամ, կհետևեմ վիրահատությանը, մի քանի օրից կվերադառնամ։ Վերջացա, վեր չի քննարկվում։ Այդպես ավելի ճիշտ կլինի, տղա ջան։ Մի նեղաց։ Մամ ջան։ Մամ, ես եմ Սոնանը։ Եկել եմ մամ կողքիդ եմ։ Սոնա։ Հա, մամ, ոնց ես, մամ ջան։ Բալես։ Ուր էիր գնացել։ Ես տեղ էի, մամ ջան, ոչ մի տեղ չեմ գնացել։ Արևս, սիրունս, կյանքս։ Մամ, հավատա, ամեն ինչ լավ ա լինելու, խոստանում եմ։ Գիտեմ, բալես։ Ասա, մամ, ասա, որ ամեն ինչ լավ ա լինելու։ Լավ ա լինելու։ Իհարկե լավ ա լինելու։ Մամ, խոստանում եմ։ Լսում ես, մամ, խոստանում եմ, որ դու բուժվելու ես։ Ես ամեն ինչ անելու եմ, մամ, ամեն ինչ։ Մենք կանենք այդ փոխպատվաստման վիրահատությունը։ Խոստանում եմ, մամ, դու պիտի ապրես։ Կարող է ինչ-որ նորություն ունենք։ Հա? Էլեն ջան։ Գիշերը Հայկս տեղատնես գողություն արել։ Ախր ես չեմ հասկանում, թե իրեն ինչին էր պետք է տեղը, ինչին։ Խոստանում եմ, գումարը անպայման կճարեմ ու կվերադարձնեմ։ Լավ։ Ես քեզ ստրես կանում եմ, բայց դու դրսում իմ համար պետք է աշխատես։ Իսկ ավելի կոնկրետ։ Ինձ հետաքրքրում է ամեն ինչ, ինչ կապված է Արսեն Ռուշանյանի հետ։